հիմա տեղ ունենում կիրանցում, ինչ process-ում է սահմանազատման աշխատանքը։ Մանրամասն չգիտեմ, այս բայդրությամբ ինչ կա այնտեղ, իսկ որ ասում եք process կանգնացվել է, ոչ թե հայտարարվել էր, որ այդ 3 վիճահարույց կետերում այս պահին այդ 3 կետերի մասին է, եթե խոսքը, դա որոշակի ժամանակով սառացվել էր, որ բնակիչների կողմից ներկայացված ցեփականության վկայականները համեմատ են։ Համեմատ են ինչ։ Համեմատ են հիմի այդ սահմանակետերի դրվող քանի սեփականության վկայականներ ներկայացնում։ Կարող Ալումյան, նորմալ է, որ դուք տեղյակ չեք, ինչու է process-ը կանգնել, հաշվի առնելով, որ դուք նաև տեղյակ եք։ Ես տեղյակ չեմ process-ը կանգնելա, թե ոչ, չի նորմալ որ։ Ինչ իրավիճակա հիմա գոնե տեղյակ եք։ Ինչ իրավիճակ։ Պարբերաբար փողոց են փակում, բացում։ Չկա նման բան։ Չկա։ Չէ։ Գյուղապետն ասում է, այս պահի դրությամբ գոհ են, միջդեռ մի քանի գյուղացիներ։ Գյուղապետը հայտնում, ինչով է պայմանավորված այս հակասություն չի հայտնել, գյուղապետը հայտնելա, որ սահմանը ոնց որ գծվում է, ոնց որ եղել է, տենց էլ գնում է, գյուղապետը չի ասում, դեպի մեզ հողեր են անցել։ Դեպի մեզ, բայց ինչ որ տարածքներ անցել է, պարոն։ Չէ, ես չգիտեմ։ Որ թվականի հաստատված քարտեզով է կատարվում սահմանազատումը։ Սահմանազատման, որովհետև եթե հաստատված քարտեզով չէ, դա ապօրինի գործընթաց։ Համաձայն եմ ցես այդ որ ապօրինի գործընթացան նման հարցերով կարող դիմեք սահմանազատման հանձնաժողովի նախագահին։ Իսկ քարտեզի կոնկրետ թվականի ինչու չի։ Ես չգիտեմ, բայց քարտեզ կա հիմքում, չէ՞ որ արվում է։ Ես չգիտեմ։ Բայց դուք չեք գիտեք, թե չի հանրայնացնում, պարոն Ալումյան։ Երբ ժամանակ կգա, կհանրայնացվի։ Ալումյան, ռոբոկյացաները ինչպես է վերաբերվում Փաշինյանի հրաժարականից հետո, ինչպես չեղավ իհարկե հրաժարական, բայց ինչ տրամադրություններ են քննում։ Էշխան Զաքարյանը ըստ մագրասիվ բազանի չի մերժել, որ կմիանա այդ համբերությանը։ Չի էլ հաստատել, ոնց որքանով, որ ես գիտեմ։ Չի մերժել։ Չի մերժել և չի էլ հաստատել։ Այսինքն դու կարծում եք, որ չի միանա։ Ես կարծում եմ, որ ինքը պետք է որոշում կայացնի և դրա համար հայտարարի, դրա վերաբերյալ հայտարություն անի, դա իր գործն է։ Բայց ԿՊ-ին քննարկումներ կան։ Ինչ քննարկում։ Ամեն դեպքում, այսպես ինչ-որ դրամատրությունը ինչպես դրամատրություններ։ Ծիծաղել եմ։ Ինչու է ծիծաղել։ Ո՞վ է միանալու։ Դուք անձամբ դուք կմիանաք։ Բացարձակապես ոչ, ես զարմանում եմ, որ այդ հարցը ձեր մոտ առաջացել է։ Որովհետև իմպիչմենտի օրակարգ չկա։ Չկա, գոյություն չունի։ Հենց հանրահավաքների մարդաշատությունը պիկից սկսեց պակասումը, դրա մասին խոսում է։ Բայց Փաշինյաններ ասում, երբ որ հրապարակը լծվի, ես կհեռանամ։ Այ կոնկրետ քանի հոգի լինի հրապարակում, որ Փաշինյանին կհարցնեք, դուք դրա հնարավորությունն ունենեք, բարբերաբար կարող եք հարցը տալ Փաշինյանին։ Պարոն Ալումյան, մամուլում ինչ որ լուրեր էին շրջանառվում, որ հայկական կողմին տարածքներ են անցել է սահմանազատման գործում։ Դուք ասում եք ոչ։ Այդ հայտարարություններն ունեն այն մարդիկ, ովքեր նախկինում սահմանը չեն իմացել, հիմի որոշակի պատկերացումներ ունեն։ Սահմանը որտեղով գնացել են, դեռով էլ անցնելու։ Այսինքն հայկական կողմին ինչ որ տարածքներ ադրբեջանական վերահսկողությունից չի անցել հայկական։ Գիտեք ինչ նա խնդիրը, որ հիմի Երևան քաղաքում էլ, եթե կադաստրի վկայականները երկու հարևանի կադաստրի վկայական իրար հետ համատ են, շեղումներ լինում է։ Եվ սահմանում էլ հնարավոր է այդպես փոքր շեղումներ լինի։ Սահմանագիծը քարտեզի վրա, որ տեղադրում են տեղանքում, միջև 100-120 մետր լայնությամբ շերտակազմում։ Չէ, նկատի ունեմ ադրբեջանական վերահսկողության տակ եղած տարածք։ Այս դրա մասին է խոսքը անցել հայկական։ Ես նման տեղեկություններ չունեմ։ Պարոն Ալումյան, իսկ տեղյակ եք ռուս սահմանապահները, որոնք այդտեղ են տեղակայվել, արդեն դուրս բերվել են, թե ոչ։ Տեղյակ չեմ։ Շնորհակալություն։ Այսինքն հիմա հանգստություն չկա։ Բացարձակ։ Ոչ։ Որտեղ գործընթաց էլ չկա։ Այսինքն դուք ասում եք դրսում այդ բողոքի ակցիաներին զուգահեռ գործընթաց օրակարգից դար է գտնեք, դուրս է կամ անվստահություն հայտնել։ Ես տենց եմ տենում։ Ես տենց տենում եմ, որ մարում այդ շարժումը։ Այսինքն ցեք տեսնում հանրահավաքում։ Հանրահավաքի մարդաշատությունից, մարդկանց տրամադրվածությունից, հետո այդ մարդիկ եկել էին, որ առաջորդ հարաբերակում սահմանագծման եւ սահմանազատման մասին տեղեկություն իմանան, բայց այդ բառը նույնիսկ հարթակում երևի չհնչեց։ Լսել եք նման բան առը։ Ի՞նչ։ Ի՞նչ։ Բացարձակ ոչ, դրա վերաբերյալ չի եղել։ Դե իհարկե մի քիչ վեր եթերի հետ էլ կապված խնդիրներ կար, ոնց որ։ Համենայն դեպքում շեշտադրում է այդ չէր։ Դա է, որ այսինքն շեշտադրում է այդ չէր։ Ոչ,
Շեշտադրումը պատրվակ է իշխանության անվստահություն հայտնելու համար, որը օրակարգային հարց է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Իսկ պատրաստվում եք սուրճ խմել շարժման անդամներին, եւ Բագրատ Սրբազանն առաջարկում էր իշխանականներին նաեւ հրավիրել սուրճի եւ զրույցեր։ Ես Բագրատ Սրբազանի հետ սուրճ եմ խմել, հացել եմ կերել, մենք բավականին մտերիմ հարաբերություններ ենք ունեցել, բայց ես վերջերս այդ հարաբերությունները սարել եմ։ Այդ դեպքում ինչպես եք վերաբերվում իր հասցեին հնչող գնահատականներին, ձեր թիմակիցների կողմից։ Օրինակ, որ ասում ենք Կրեմլի գործակալ է, ռուսական շահերն է առաջմողում, դուք մտերիմ եք նրա հետ, կարող եք ասել։ Ես մտերիմ եմ, բայց վերջերս ես նշեցի, որ մենք շփումներ չունենք։ Բագրատ Սրբազանը իր հիմնական գործը թողել, ուզում է զբաղվի քաղաքականությամբ եւ իմ կարծիքով անհաջող մեկնարկել։ Չէ, բայց որ մտերիմ եք, զգում եք, որ ինքը KGB-ի գործակալ է Ռուսաստանի։ Բնականաբար ոչ, այդ նման շփումներ մենք չենք ունեցել։ Մենք ունեցել ենք անձնական շփումներ։ Ուղղակի ձեր թիմակիցներն են անդադ մեղադրում, գուցե դուք իրենք պարզաբանեք, որ կոնտակտ։ Դուք կպարզաբանեք, այդ հնարություն դուք ունեք։ Դե ես մտերիմ չեմ ունել։ Ամեն դեպքում դուք կարծում եք, որ ռուսական կողմի շահերը չէ այդտեղ առաջ մղում։ Դե գիտեք, դա մեծ քաղաքականություն եք թողել։